Ասում են սև ճագարը բարի է ու հանգիստ, հուսանք իր իշխանության օրերին, այն իր հետ հաջողություն կբերի։ Ցայգի տոնական եթերը շարունակվում է, այժմ տաղավարում իմ հյուրն է Հայաստանի վաստակավոր դերասան Հովհաննես Հովհաննիսյանը։ Պարոն Հովհաննիսյան, ինչ է ձեզ համար նոր տարին։ Նոր տարին դա ինձ համար հեքիաթային է, որովհետև ես նոր տարին շատ եմ սիրում, շատ եմ սպասում, Եվ հույսեր եմ կապում նոր տարվա հետ, անպայման, կարծես մանկանում եմ, կարծես երեխա եմ դառնում այդ ժամանակ։ Այսինքն այդ սպասումն ու սերը դեռ մանկուց է գալիս։ Այո, շատ եմ սիրում նոր տարին, երևույթն եմ սիրում, այդ մոգական ուժը, շատ եմ սիրում։ Կախարդանքը։ Սպասում եմ, միշտ հոգու թրթիրովն սպասում։ Եղել է այնպիսի տարի, երբ արդարացել է այդ սպասումը, հույսը։ Եղել է, լավ է եղել, ես սպասում էի, որ իմ թատրոնը կհիմնադրեմ ու թատրոնը բացվեց, չնայած տարին հաջող չեղավ, բայց թատրոնը աշխատեց։ Իսկ մանկության տարիներից ունեք այնպիսի հուշ, որը մինչև այսօր մեծ սիրով փայփայում եք եւ հիշում։ Հիշում եմ մեր տան տոնածառը, մեծ տոնածառը, առաջին անգամ ես տեսա մեծ տոնածառ, որը մեր տան համար բարձր էր, կակատը կտրեցին, հազիվ տեղավորեցին ու այդ հրաշքը մեր տուն մտավ տոնածառը։ Իսկ ինչպես էիք նշում նախկինում նոր տարին, այ հենց այդ մանուկ հասակում։ Շատ հետաքրքիր, անպայման սպասում ենք, որ տոնածառի տակ տոպրակ կհայտնվի կամ բարձի տակ տոպրակ կհայտնվի, այն ժամանակ տոպրակները ուրիշ էին, մեծ տոպրակներ էին, այսպես սարքում էին մեծ նոները, մանդարին, կոնֆետներ, շատ ու լավ տոպրակներ էին, ես սիրում էի տոպրակները։ Այսօր ինչ է փոխվել։ Այսօր շատ բան է փոխվել, մի քիչ եվրոպականացվել է, մի քիչ ռուսականացվել է, խառն է նոր տարի զգացողությունը, 25-ից սկսում ենք տոնել, մենք սպասում ենք մոգական գիշերվան, 31-ի գիշերվան, որ մոգական գիշերը 31-ն է, 31-ի ժամանակ հրաշներ է կատարվելու։ Տարին արդեն փակում ենք, ինչ եք թողել հետևում։ Շատ աշխատանքներ եւ արջևում նաև աշխատանքներ կան, որովհետև թատրոնը շատ կարևոր իմ կյանքի մի մասն է, բաղադրա մասն է, որովհետև ես ստեղծեցի թատրոն, մտորումների թատրոնը եւ մտորումների թատրոնը սկսեց աշխատել, գործել եւ ինձ թվում է, որ կայացման շրջանը կայացել է հիմա, առաջին քայլերը համարձակ կամ մի քիչ համարձակ պետք է դնենք ու գնանք առաջ, հետագայում կյանքը ցույց կտա ինչ կլինի։ 23-ի համար ինչ եք նախատեսում։ 23-ի համար բազմաթիվ աշխատանքներ կան եւ մտորումների թատրոնը, որի հիմնադիրն եմ ես հիմա, ուզում եմ նոր լեզու, նոր խոսք ասել թատրոնով մեր, որովհետեւ մեր թատրոնը ակադեմիական թատրոնի հրամայականներից բավականին դուրս է, հեռու է, ինտերակտիվ թատրոն է, փոքր թատրոն է, որովհետեւ թատրոնը ինձ համար հոգու զրույց եմ հանդիսատեսի հետ, մարդկանց հետ։ Իսկ կա մի դեր, որը կուզենայիք առաջիկայում խաղալ։ Հա, նախատեսված է մոնո ներկայացում, որը մեր գրողներից մեկը գրել է, որը կոչվում է Աշուխ Շերամ, մենու մոնո ներկայացումը սպասվում է առաջիկայում մինչև փետրվար ամիս։ Դե ինձ ձեզ հաջողություններ մաղթենք եւ անցնենք բլից հարցերին։ Որն է ձեր սիրելի ամանորյա ֆիլմը։ Ամանորյա ֆիլմը միանգամից ասեմ։ Այո։ Ոյ, մուրացա։ Կառնավալային գիշեր։ Ահա, իսկ ամենասիրելի երաժշտությունը որն է։ Ջինգլ բելը։ Ինչ բույր ունի ամանորը ձեզ համար։ Ամանորը ունի մանդարինի հոտ։ Եթե նամակ գրեիք Ձմեռ պապին, ինչ կզետեղեիք այդտեղ։ Կզետեղեի, որ խաղաղություն լինի միայն։ Իսկ ամանորը նախընտրում եք դիմավորել ընկերների, բարեկամների, թե միայն ընտանիքի հետ։ Չէ, վերջերս հասկացա, որ տան հարկի տակ, սեփական հարկի տակ պետք է դիմավորել նոր տարին, հետո նվիրվել ընկերներին մնացածին։ Եվ ինչ կմաղթեիք համայն աշխարհին։ Մաղթում եմ, որ առաջինը լինի խաղաղություն եւ մարդիկ մի քիչ արվեստով լսվեն, արվեստով ապրեն, արվեստի միջավայրում ապրեն, որովհետեւ արվեստը մեղմացնում է, բարյացնում է մարդկանց հոգիները։ Դե ինչ, թող մեր հասարակությունը լինի արվեստասեր,
Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր, շնորհավոր։
դիտում եք ցայք հերոստանգերության ամանորյա եթերը։ Այժմ մեր տաղավարում ես կզրուցեմ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի տնօրեն Կարեն Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, սիրում եք կամ նշում եք ամանորը։ Ամանորը ինքնին տոն է մարդկանց համար եւ այդ առումով ինքը բավականին հետաքրքիր է, բայց ամանորը կրկնակի սիրել է, որովհետեւ ամանորը նախորդում է Սուրբ Ծննդյան տոնին, որովհետեւ ըստ էության տոնը նշվում եւ ուրախանում են ըստ իր բովանդակության։ Հիմա Սուրբ Ծնունդը մեր համար շատ կարեւոր բովանդակալից տոն է, որովհետեւ Աստված մարտածավ, իսկ ամանորը ինքը նախորդում է Սուրբ Ծնունդին, որը տարբեր ժամանակ մենք տարբեր օրի ենք նշել, այսինքն մեր ազգային տոնացույցում ամանորը այլ օր է եղել եւ դա նորից խորհրդանշություն պետք է ունենա։ Եվ եթե ընդունենք, որ ամանորի խորհրդաբանությունը աշխարհի արարումն է, դա այո, անշուշտ ուրախալի է, որ աշխարհ արարվեց եւ մարդկությունն էլ տոնում է, որովհետեւ իսկ եթե զուտ վերցնենք օրվա փոփոխության առումով, դա նշանակում է մենք մի տարով մեծացանք, մարդկությունը մի տարով մեծացավ, հետեւաբար տոնի խորհրդաբանությունը իմ համար ավելի կարևոր է Սուրբ Ծննդյան, մանավանդ վերջին տարիներին, եւ քան ամանորի, որ մանավանդ ամանորը միշտ մեր երիտասարդ տարիքում ասոցացվել է տներ գնալով, իրար շնորհավորելով, ընկերներին տեսնելով, կորած մարդկանց, կորած բարեկամներին գտնելով, միշտեր հիմա այդ կոմունիկացիան արդեն այնքան էլ չի խրախուսվում, եւ այս առումով ինքը, այսպես ասած, իր ամբողջ խորհրդաբանությունը տեղափոխվել է իմ մոտ արդեն Սուրբ Ծննդյան իրողության մեջ։ Պարոն Պետրոսյան, Սուրբ Ծնունդից խոսելով, ի՞նչ եք հիշում ձեր մանկությունից, ինչպես եք նշել Սուրբ Ծնունդը, նաև ամանորը։ Մենք մանկությունում ավելի շատ ամանորն է կարևորվել, հենց մեծ ուշադրություն տրվել է ամանորին, իսկ Սուրբ Ծնունդը իմ մոտ ասոցացվել է միշտ եկեղեցում ջուր վերցնելով, օրհնված ջուր վերցնելով, բայց հետագայում արդեն երբ որ հասկանում ես խորհուրդը, Սուրբ Ծննդյան եւ մկրտության խորհուրդը, ինքը վերաիմաստավորվում է քո մոտ։ Եվ առավել եւս ասեմ, որ ամանորը իմ համար ավելի խաղաղվելու ժամանակահատված է, որովհետեւ Սուրբ Ծնունդին նախորդում է մեկ շաբաթյա պահքը, եւ ամանորի ընթացքում միշտ դեկտեմբերի 30-ից սկսվում է պահքը Սուրբ Ծննդյան, եւ այդ ընթացքում, եթե նախկինում այդ ավելի մսային բան, այդ ուտեստներին էինք մենք սովոր, հիմա երբ որ արդեն կարևորում ես պահքը եւ կարևորում ես Սուրբ Ծնունդը, ամանորը դառնում է այսպես խորհրդաբանական իմաստավորելու, այդ պահքի ընթացքում ավելի խորելու։ Առավելևս, որ սիրում եմ ամանորը անցկացնել եկեղեցում կամ հենց այդ զանգերի 12-ի պահը կամ դրանից հետո, եւ եկեղեցում ինքը հենց այդ ժամանակ օրհնության կարգ է լինում, նրի օրհնություն է լինում եւ օրհնվում է ամբողջ աշխարհը, եւ այդ պահին դու այսպես ավելի դու քեզ հետ, Աստծո հետ առանձնանում ես եւ փորձում ես հասկանաս այս տարի ինչ արեցիր, իմաստավորում ես քո ամբողջ տարին եւ փորձում ես արդեն հաջորդ տարվա համար պլաններ կազմել։ Բայց ես նաև ժողովրդական այդ նշելուն դեմ չեմ ըստ էության, մարդիկ ամեն մարդ ինքն է գտնում ամանորի մեջ իրեն համար ուրախությունն ու երջանկությունը, եթե մարդու համար այդ վազքը ցուցադրելը եւ այլն դա կարեւոր է, թող ինքը դրանով ուրախանա, բայց մեր քրիստոնյաներս համար այդ ամբողջը երկրորդական է եւ ամբողջ դրա մեջ ամբողջ կարեւորությունը տրվում է Սուրբ Ծննդյանը, իսկ ամանորը, այսպես ասած, տարին ամփոփելու, իմաստավորելու, տարին գնահատելու եւ հաջորդ տարին պլաններ, որոշակի խնդիրներ։ Ինչ պլաններ ունեք, պարոն Պետրոսյան, 2023 թվականի հետ կապված։ 23 թվականը մենք բավականին դժվար ժամանակահատվածում ենք ապրում, եւ իմ առաջի տեսլականը մեր երկրի բարեկեցությունն է, անվտանգությունն է մարդկանց եւ մարդկանց հոգեվոր դարձն է։ Միշտ ամեն մարդ պետք է ուզենա, որ իր կողքինը լավ ապրի, եւ ամեն մարդ պետք է ճանք գործադրի, որ իր կողքինը լավ ապրի։ Եվ եթե դու այդ պատասխանատվությունը ստանձնես, եթե մեզանից յուրաքանչյուրը ստանձնի պատասխանատվություն, մեր ամանորյա հրաշքը կամ Սուրբ Ծննդյան հրաշքը անպայման մեր ազգի ժողովրդի համար կլինի։ Բայց հենց որ մենք անցանք էգոիստ կամ անձնակենտրոն դիրույթ, հավատացեք, դրանից ոչ մեկ չի շահելու, ընդհուպ եւ մենք չենք շահելու։ Հետեւաբար ամենակարևոր նպատակը շատ աշխատել, դինել պատասխանատու, պահպանել հոգևոր ազգային արժեքները եւ այս համատեքստում տեսնել երկրի բարեկեցությունը։ Պարոն Պետրոսյան, այժմ անցնենք բլից հարցերին, եւ ո՞րն է ձեզ համար ամանորի բույրը։ Ամանորի բույրը առաջ
avandakan hozi pudner, baiți hima pahot tolman, aiespe sa sad, mers Zavarov. Tolmane. Tolmane, aia. Ce ramena sireli amanoria filme? Ես ռուսական տարաշրջանի սերունդեմ եւ երևի Լյոխկին պարը ինքը հետաքրքիր ֆիլմ է։ Ինչ երգ կամ երաժշտություն է առաջինը մտքին գալիս ամանոր ասելուց։ Հայ, չգիտեմ, երևի Jingle Bells-ը։ Պարոն Պետրոսյան, այժմ ժամանակն է, որ դուք մեր հերոստատի տողին եւ առհասարակ հայ ժողովրդին ուղեք ձեր բարեմաղթանքը։ Բարեմաղթանքս մեկն է, որ մենք այնպես ապրենք, որ օրհնությունը մեր ընտանիքներում, մեր ընկերային միջավայրում եւ ընդհանրապես մեր պետությունից անպակաս լինի եւ որ մարդիկ ապրեն խաղաղ, որովհետեւ ժամանակները բավականին բարդ են եւ մարդը ամենամեծ խնդիրը ժամանակակից մարդու տակ խաղաղության գտնելն է։ Նախ եւ առաջ ներքին խաղաղության եւ հետո արդեն արդեքին խաղաղություն եւ անվտանգություն։ Իսկ ըստ էս ներքին խաղաղությունը կարելի է գտնել միայն մեր արժեքների մեջ, կիրառելով արժեքները, եւ ես կուզենամ, որ ամեն հայ ընտանիքում այն արժեքները, որոնք մեզ ավանդվել են մեր ազգային արժեքները եւ մեր հոգեվոր բարոյական արժեքները, դրանք կարողանանք կիրառել մեկս մյուսի հանդեպ, ունենանք պատասխանատվություն, նվիրվում եւ ամենակարևորը մեր աշխատանքում լինենք կենտրոնացված, որովհետեւ եթե դու աշխատում ես որևէ տեղ եւ դա չես անում նվիրումով եւ կենտրոնացված, չես ստեղծում բարիք, դու չես կարող եւ միջավայրը փոխել եւ քո ներսը փոխել։ Դրա համար ուզում եմ, որ ամեն մարդ գիտակցված, պատասխանատու իր գործը անի նվիրումով, սիրով եւ հավատացեք, այդ դեպքում բոլորս իրար կտեսնենք, կժպտանք եւ մեր հոգսերը ավելի քիչ կլինի։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան։ Դե ինչ, շնորհավոր Սուրբ Ծնունդ եւ գալիք 2023 թվական։ Այո, շնորհավոր, եւ ես կուզենամ, որ մարտիկ ավելի շատ կարևորեն հունվարի 5-6-ը ճրագուրը լույզի պատարակը եւ հաջորդ օրը եւ նույն խանդավառությամբ, ինչպես նշում են ամանորը, նույն խանդավառությամբ նայեն նշեն Սուրբ Ծնունդը։ Բոլորիս ամանորը եւ գալիք Սուրբ Ծնունդը, շնորհավոր եւ ամենալավ բաները բոլորին։ Կամաց քելյար, եկանք հասնենք մեր մայլեկը դարդի սարաչար, դուրան դուրան այլեկը կամաց քելյար, եկանք հասնենք գծի ետը դարդի սարաչար, ուես իմ սրտի կարունը ավգիները շտար, աչիկները սիրում սիրում ծովեն կապուտար, ուես իմ սրտի կարունը ավգիները շտար, աչիկները սիրում սիրում դարդի սարաչար, դուրան դուրան այլեկը կամաց քելյար, սնուխտ է հակել մայլեկը դարդի սարաչար, ու ես իմ սրտի կարունը անգինը վեշտար, աչիքները սիրում սիրում ծով են կապուտար, ու ես իմ սրտի կարունը անգինը վեշտար, աչիքները սիրում սիրում ծով են կապուտար, կամաց քելյար, Come on, skillet, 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 come on, skillet
հերոստանգերությունը շարունակում է իր ամանորյա եթերը, իսկ այս պահին մեր տաղավարում ես կզրուցեմ Մարալիկի առողջության կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Անուշ Հովսեփյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Հովսեփյան։ Տիկին Հովսեփյան, սիրո՞ւմ եք ամանորը։ Սիրում եմ, կյանքն եմ սիրում, ոչ միայն ամանորը, ես բոլոր տոները սիրում եմ, ես օրն եմ սիրում տոն դարձնել, ուր թե մնաց ամանորը։ Ինչպես եք նշում ամանորը։ Ընտանիքով ենք նշում, ես սիրում եմ, որ ընտանիքի բոլոր անդամները ներկա լինեն, որովհետև դա ընտանեկան տոնն է, դա ավանդույթ է, հրաշալի ավանդույթ, եթե տարվա ընթացքում անգամ չենք հասցնում հավաքվել սեղանի շուրջ բոլորով, ամանորը բոլորիս պարտադրում է, որ լինենք մեր տեղերում, միասին նշենք, որ տարին միասին անցկացնենք։ Տիկին Հովսեփյան, ինչ կհիշեք ձեր մանկության ամանորներից և ինչը կուզենայիք այսօր տեսնել, կամ արդյոք դուք պահել եք այդ ավանդույթը։ Այո, շատ հուշեր կան ամանորի հետ կապված, հատկապես մանկության ժամանակահատվածում, երբ հայրս բերում էր իրական եղևնի, եղևնին հոտ ուներ, ինքնոր տարին ամանորը հոտ ուներ, դա հրաշալի մի բան էր, ու մենք բոլորս վազվզում էինք եղևնու շուրջ, ու չէինք ուզում և ոչ մի պա կորցնել դրա զարդարման գործընթացից, մենք շատ սիրում էինք ամանորը, ամանորը հոտ ուներ, հրաշալի էր։ Այո, եւ ես կուզենամ հիմա այդ ավանդույթը պահել, պահպանել, փոխանցել իմ բալիկներին, իմ թորնիկներին, որովհետեւ տարին ավարտում ենք, սա մի հաշվետվություն է, կարծես, ինչ արեցինք, ինչ էինք ուզում, ինչը հասցրեցինք անել եւ ինչը մնաց անկատար, եւ այդ անկատարները պետք է անել այնպես, որ կատարվեն գոնե հաջորդ տարում, որովհետև մենք ապրում ենք մեր նպատակների համար, նպատակներին հասնելու համար մենք ռիսկերը պիտի նվազեցնենք, իսկ ռիսկը ինքը անորոշություններն են, որոնք ազդում են նպատակի վրա, պիտի փոքրացնել անորոշությունը, որպեսզի ռիսկը նվազի և մենք հասնենք մեր թիրախային կետերին, մեր նպատակներին, մեր ուղեղում է մեր նպատակները, մենք բոլորս պիտի գնանք մեր նպատակների ետևից։ Տիկին Հովսեփյան, ձեր խոսքից ես հասկացա, որ դուք յուրաքանչյուր տարեսկզբին պլանավորում եք անելիքները հաջորդ տարվա հետ կապված և 2022 թվականներին, արդյոք ձեր պլանավորումները լիովին իրագործվել են, թե դեռ կան։ Մասնակիորեն ես իրագործել եմ, ինչ որ պլանավորել էի, բայց իհարկե ունեմ նաև 23 թվականին անելիքներ, շատ անելիքներ։ Կմանրամասնեք, ինչ եք պլանավորել 23 թվականին։ Ես ինչ էլ որ խոսում եմ, ամեն իմ աշխատանքի շուրջը կներ, ես ուզում եմ անպայման ստացիոնար բաժանմունք ունենալ, թերապևտիկ և ինֆեկցիոն բաժանմունք, սա իմ նպատակներն են 2023 թվականի հետ կապված։ Շնորհակալ եմ, Տիկին Հովսեփյան, այժմ հերթն է մեր բլից հարցերի, և այսպես, ինչ ամանորյա ֆիլմ եք ամենաշատը սիրում։ Բաղնիկը Տանուշ։ Նոր տարվա բույրը որն է ձեր համար։ Տոնածառի բույրը, իսկական եղևնու բույրը։ Տիկին Հովսեփյան, եթե նամակ գրելու լինեք ձմեր պապին, ինչ կցանկանաք։ Կխնդրեմ ձմեր պապից առաջնահերթ խաղաղություն, խաղաղ երկինք, որ մենք կարողանանք իրագործել մեր բոլոր նպատակները։ Ում եք առաջինը հյուր գնալու 2023 թվականին։ Ում եմ առաջինը հյուր գնալու։ Ճիշտ ասած չեմ որոշելու, եմ գնալու։ Ինչ կմաղթեք 2023 թվականին մեր հերոստատիտողին և հայ ժողովրդին։ Խաղաղություն, խաղաղ երկինք, անամպ երկինք, զինվորին ուժ և կորով։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Շնորհավոր, շնորհավոր։
հիմնական եթերը, որովհետև մենք ամփոփում ենք 2022 թվականը, եւ ես զրուցել եմ Գյումրու թիվ 1 ավագ դպրոցի տնօրեն Նաիրա Թադևոսյանի հետ։ Բարի գալուստ, Տիգին Թադևոսյան։ Բարև ձեզ։ Սիրում եք նոր տարին, Տիգին Թադևոսյան։ Ընդհանրապես տոնը շատ-շատ եմ սիրում, եւ հատկապես մենք տոնի կարիք ունենք, անկամ եթե ներսից էլ չի գալիս, բոլոր դեպքերում փորձում եմ շրջապատի համար տոն ստեղծել։ Իսկ նոր տարին որպես ավանդական տոն, այո, շատ եմ սիրում, որպես ընտանեկան տոն։ Մանկության տարիներն ու հիմա շատ են փոփոխություններ եւ տարբերությունը շատ է։ Ահա որ շատ է։ Ուղիղ ենքան, ինչ կան տարբերությունը շատ է մանկության եւ արդեն այս տարիքի միջեւ։ Մանկության տարիների զգացողություններն են միշտ մնում։ Ինչ եք հիշում, որ տարին ոնց եք նշում։ Ինչ ենք հիշում։ Գիտեք, ավելի շատ հիշում եմ այդ զգացողությունները, բույրը, այդ ամեն ինչը, քան ասենք իրադարձությունները։ Ունակ ինձ թվում է, չգիտեմ, գուցե շատ ծիծաղելի, հնչի մանկության տարիներին մանդարինը լրիվ ուրիշ բույր ուներ։ Այդ տոլման, որ գազօջախին քլքլտում էր, ինքը լրիվ ուրիշ բան էր։ Տոն էր, իրոք ամեն այդ գործողությունը տոն էր։ Եվ բնորոշ նոր տարվան։ Այո, եւ բնորոշ նոր տարվան։ Օրինակ ես բազմաբնակարան շենքում էի ապրում, ամսի 30-ը թխվածքի օր էր, եւ այդ մուտքի բոլոր դռները բնակարանների կրնկի վրա բաց էին, ու այդ թխվածքի բույրը ամբողջ մուտքով տարածվում էր։ Այդ տանտիկինները թավաները ձեռքերին խառնված, մեկի քաթան բարձր էր ստացվում, մեկին էլ լավ չէր ստացվում։ Այ փոխանակվում էին ինչ-որ բաներով։ Ոչինչ, ես մի քանի հատ կտամ, թող քո սեղանը գեղեցիկ լինի։ Այ այդ ամեն ինչն եմ հիշում, այնքան անկեղծ էր, այնքան միամիտ էր, նայվության աստիճան միամիտ էր։ Եվ սերիա ջերմությունը այդ ամենի մեջ էր։ Նույնիսկ այդ տարիներին ինձ թվում էր ցյունն է ուրիշ։ Շատ էր մաքուր, շատ էր սպիտակ, գուցե ներսի հետ էր ներթաշնակ այդ ամեն ինչը, կամ այդ ոտքերի ճրճրոցության վրա։ Կարոտում եմ, շատ եմ կարոտում։ Այո։ Երբեմն ինձ մեղադրում են, թե անուղղելի սենտիմենտալ ես, բայց դե դա միշտ կարող եմ անել։ Իդեպ մեր շատ-շատ հյուրեր են հիշում ձյան ճրճրոցը, շատ հյուրեր են հիշում այդ տիկինների վանիլի բույրը, հա։ Այո։ Հիմա շատ բան է փոխվել, Տիգին Թադևոսյան, այ այդ ձեր նշած սիրուն, սիրուն օրերից։ Դե բնական է, պիտի փոխվեր շատ բան, որովհետև կյանքն է փոխվել, կյանքի գույնն է փոխվել, զգացողություններն են փոխվել։ Պատկերացրեք մեծ նախապետական ավանդական ընտանիք Քերտաստան, որ սեղանի շուրջ հավաքվում էին ու դատար կաթոր չեր մնում, ու հիմա այդ մեծ տան մեջ ավելի քիչ թվով մարդիկ, պահանջներն այլ, ճաշակներն այլ, բայց բոլոր դեպքերում որպես արդեն տան մեծ ջանք եմ թափում, որ գոնե փոքրիկ ավանդույթներ մնան, որովհետև ավանդույթները ոչ թե խոսքը զարդարելու գեղեցիկ խոսքեր են, այլ ապրելու կերպ պիտի լինի։ Այո, եւ դա մեր մասին։ Եվ դա մեր մասին, այո։ Օրինակ սկեսուրս ուներ Գյումրվա հալվա եւ փախլավա, ով գալիս էր մեր տուն, ամեն ինչ մեկում, իրենք նույնիսկ պահանջելու նման ասում են, «Էս փախլավա հալվա չկա»։ Այո։ Իհարկե փորձում եմ այդ բացը լրացնել, բայց ինչպես ասում են, ամեն ձեռք իր համն ունի, էլի։ Այո։ Եվ ես վստահ եմ, որ ձեր ձեռքի համը եւս սպասված է շատ հյուրերի համար։ Սպասված է, փորձում եմ ուրիշ, այսպես երանգներ մտցնել, ունեմ իմ ուտեստները, որ հարցնում են կա, չկա, բայց կարոտում եմ այդ խառնաշփոտին, այդ աղմուկին, որից երբևէ գուցե եւ նեղվել եմ, բայց հիմա մեծ կարոտ կա, որ չի լցվում ոչինչով։ Եվ երևի բոլորս ենք կարոտում, Տիգին Թադևոսյան։ Վերանայում եք արած բաները եւ ինչ թողեցիք 2022-ում, առհասարակ գոհ եք 2022-ից։ Գիտեք, եթե աշխատանքային առումով թող թույլ տրվի ասել, ինչ նպատակ դրել էի, փոքր շատ է հասա։ Այսպես, բայց քանի որ ես բնավորությամբ մաքսիմալիստ եմ, անընդհատ ինչ որ բան ինձ չի բավարարում։ Այդ ժամանակը թելադրում էի իր պահանջները եւ փոխել եմ նաեւ իմ վերաբերմունքը ամեն ինչի նկատմամբ։ Եվ հիմա, երբ օրը մտնում է ու ես վերապրելով օրը, ես մի դեպք եմ արձանագրում, որ ինչ որ մեկին ժպիտ եմ պարգևել, թող թույլ տրվի ասել, հանգիստ եմ քնում։ Այո, այսպես։ Թող ժպիտները շատ լինեն աջերտում։ Մի քանի բլից հարցնում եմ դեստիկ հետ։ Կա ֆիլմ, որը ասոցացնում եք Ամանորի հետ, սիրում եք Ամանորին նայել։ Ամանորին նայել։ Այո, սիրում եմ, ինչ կան էլ տարօրինակ լինի, խորհրդային շրջանի կատակերգությունները եմ շատ սիրում։ Երաշտություն կոնկրետ այդպիսին չկա, հենց ամանորյա երաշտություն ըստ տրամադրության։ Ու փորձում եմ նաև երաշտությունը ընտրել այնպիսին, որ ընդհանուր տրամադրությունը բարձրանա տանը։ Որն է ամանորի բույրը ձեզ համար։
Orne amanori puire, et xor puirele, utestneri puirele, cam iantadren khaktsnumes yerexanerin, et yerexanerin zukumes zartarumes, et amenin chnortarva u yete tsyun e galis, hakur et tsyan. Hote, ay. Zmat papits inch kuzeik, tikin tadevesi. Ah, zmat papits miayn kuzei vor im yerkri lusapatsnere antsukh u առանց վարոտի հոտի լիներ։ Այս պահին միայն հետ եմ ուզում։ Եվ սա է ձեր մաղթանքը, ինչ կմաղթեք մեր հեռուստադիտողին։ Ինչ կմաղթեի, առաջին հերթին իմ երկրին, որպես իմ վիրավոր ու ամենամոտ հարազատիկ, մաղթեմ ամուր ոտքեր, ուղիղ մեջք, պաշտպանված թիկունք, սառը դատողություն, թացը չորից չոկելու կարողություն, որ այդպես էլ տարերի ընթացքում չկարողացանք ունենալ։ Իմ հարազատներին, իմ հայ ընտանիքներին կմաղթեմ ներդաշնակություն, որ հայ ընտանիքը լինի լիարժեք, երբեք կիսատության զգացումը չունենա, որ հայ մարդը կարոտ մնա կարոտից։ Այսպես։ Իսկ ես միանում եմ ձեզ, Տիկին Թադևոսյան, և շնորհավոր Ամանոր։ Շնորհավորում եմ, մեկ անգամ ևս պիտի խնդրեմ, հորդորեմ ու նաև պահանջելու նման ասեմ, որ ուշ ավակենք և ամեն առավոտ մեր օջախի տակ թոնրի կրկում մենք թխենք հույսի ու հավատի հացը ու որպես նշխար բաժանենք բոլորին։ Վստահ եմ, անպայման լավ է լինելու։
Բրիտանացիները ամանորի կեսգիշերին բացում են տան հետինդուրը, որպեսի տարին իր հետ տանի բոլոր անհաջողությունները։ Իսկ զանգերի ղողանջի հետ բացում են տան շկամուտքի դուռը, որպեսի գալիք նոր տարին իր հետ հաջողություն բերի։ Այժմ տեսնենք, թե մեր հյուրը ինչ ավանդույթներ ունի նոր տարվա հետ կապված, եւ զրուցելու ենք այս անգամ Մարտին Սարգսյանի հետ, Սարգսյանս հանի ապրանքանիշի հիմնադիրի հետ։ Մարտին, ինչ ավանդույթ ունես, որը ամեն տարի նշում ես ամանորի գիշեր։ Չգիտեմ ինչ կանով է կապված բրիտանացիների ավանդույթի հետ, բայց մեր տան նույնպես նման ավանդույթ կա, այրս նոր տարվա գիշերը տան շկամուտքի տուրն է բացում։ Նաև կտորի տոպրակներով բոլորիս համար նախապես նախապատրաստում է, չգիտեմ, չարազներով, քաղցրավենիկով տոպրակներ եւ տալիս է մեզ մոտ։ Հետաքրքիր ավանդույթ է։ Իսկ ինչ է դա խորհրդ տանշում, Մարտին։ Իմ կարծիքով ավելի շատ որ գալիք տարին ավելի երկաբեր լինի, ավելի առատ լինի։ Մարտին, ինչ կհիշես մանկության նոր տարիներից։ Ավելի շատ հիշում եմ մանկությունը, ինչպես էի դիմավորում նոր տարին, ծմեր պապի սպասումով ամեն անգամ փորձում էի չքնել, որպեսզի կարողանամ ծմեր պապին ընդունել եւ եկող տարվա պատվերները անպայման նորից տալ։ Երևի բոլորս դա արել ենք։ Եվ ավելի շատ իմ մեջ տպավորված է հունվարի 1-ին, երբ որ մեր ընտանիքում հավաքվում էին բոլոր բարեկամները, հարազատները եւ շատ մեծ խմբով նշում էինք նոր տարին։ Հիմա ցավոք սրտի շատերը նրանցից արդեն Հայաստանում չեն ապրում։ Մարտին, հիմա ինչպես ես նշում ամանորը ընտանիքիդ հետ։ Ծմեր պապի սպասումը փոխանցվել է տղաներից, ավելի շատ իրենք են շատ անհամբեր սպասում եւ շատ դժվար է նոր տարվա գիշերը իրենց քնացնելը, որպեսզի ամեն վարկյան ցկում են, որ ծմեր պապին կարողանան հանդիպել, բայց ավանդույթները մեծ հաշվով չի փոխվել, ամբողջական ընտանիքով դիմավորում ենք նոր տարին եւ հունվարի 1-ին ինչպես միշտ սպասում ենք մեր հյուրերին միասին նշելու։ Մարտին, ինչ ուտեսներ են պատրաստվում ձեր տանը ամանորին։ Ինչ ասես, ավելի շատ տպավորված է մեղրով փախլավան, որ մայրս է պատրաստ։ Մեղրը փախլավայի մեջ Սարգսյանս հանի մեղրն է։ Միանշանակ։ Իմ կարծիքով այս 5-6 տարիների ընթացքում արդեն շատերի փախլավաների մեջ է Սարգսյանս հանի մեղրը օգտագործվում, այդ թվում նաև մերը։ Մեր ընտանիքը շուրջ 150 տարի մեղվապահությամբ է զբաղվել, իմ կարծիքով 150 տարի էլ նույն մեղրն է մեր փախլավայի մեջ։ Մարտին, 2022 թվականին հասցրել եք պլանավորածը անել։ Մեծ հաշվով ակին մեծ քանակի նպատակներ արդեն իրականացվել են, արդեն իրականություն են դարձել, բայց ինչպես միշտ նպատակները ավելի շատ են, քան ժամանակը, որ կարող ես իրականացնել։ Դրա համար այն մասը, որը չենք հասցրել, հույս ունեմ արդեն 23 թվականին իրականացնենք, ինչպես նաև նոր պլանավորումները։ Հետաքրքիր է, ինչ եք պլանավորել 23 թվականի հետ կապված։ 23 թվականին սպասումները շատ են, բայց ամեն ինչ, ինչ որ անենք, պետք է մեզ ավելի ուժեղ դարձնի, ավելի լավը դարձնի։ Նոր տեսականի, նոր ապրանքներ, նոր շուկա արտանում ենք ցանկանում իրականացնել արդեն 2023 թվականին։ Անելու ենք այն ամեն ինչը, ինչ որ մեզ եւ մեր երկրին ավելի ուժեղ պետք է դարձնի։ Մարտին, այժմ ժամանակն է մեր բլից հարցերի եւ իմ առաջին հարցն այսպեսին է. Որն է Մարտինի համար ամանորի բույրը։ Երևի էլ իմ մեղրով փախլավայի բույրը ամենաշատ տպավորված, ամենաշատ սիրելի։ Ամենասիրելի ամանորյա ֆիլմը։ Մենակ տանը, Այդին Տոմը։ Որ երկը կամ երաժշտությունն է ասոցացվում ամանորի հետ։ Երկի հետ կապված մի հատ հետաքրքիր պատմություն ասեմ, մոտ 5 տարի առաջ էր, որս ամենաշատ սիրած երկը Թրջեի մտքով տունզին, որի երկն էր, պլանավորել էի անակնկալ անել։ Զանգեցի իմ լավ ընկերներից մեկին, Արմենին գիտարիստ, գնացի Երևանից գիտարը գնացի, ակին ժամանակ կար մի 3-4 ամիս կար, որ պատրաստվեի, նվագել եւ երգել սովորեի, որ նոր տարվա գիշերը այդ երգը անակնկալ անեի։ Արդեն 5 տարի է գիտարը տանն է, ես դեռ ժամանակ չեմ ունեցել այդ երգը սովորելու, այդ երաժշտությունը նվագելու։ Իմ կարծիքով հենց այդ երգն է պայմանավորված իմ հետ նոր տարվա հետ կապված։ Ամեն տարի պլանավորում եմ հաջորդ տարի չհասցնելու պատճառով, հույս ունեմ հաջորդ ամանորի գիշերը կարողանամ այդ երգը կատարել մամայի համար։ Հուսանք։ Մարտին, եթե ծմեր պապին նամակ գրելու լինեիք, ինչ կուզեիք ծմեր պապից։ Արդեն երկար ժամանակ է չեմ գրել ծմեր պապին նամակ, ավելի շատ երևի գումար կուզեի, որպեսզի ինքնուրույն գնումներ կատարեի։ Շատ կրեատիվ էր։ Մարտին, ինչ բարեմաղթանքներ ունեք հայ ժողովրդին եւ մեր հերոստատի տողին։ Ցանկանամ, որ անկախ տարին ամփոփելուց, անկախ նոր տարուց, ամեն րոպե, ամեն վայրկյան օգտագործենք մենք ավելի լավը դառնալու, ավելի մեկս մյուսի շատ սիրելու, ավելի բարյացակամ լինելու եւ ավելի հզորանալու։
բոլոր նպատակներին իրականացում մեծ բարձունքներ մեր ազգում։ Մարտին, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Բացահայտել ամենատարբեր տոնական դրամատրությունները եւ ես հիմա տաղավարում զրուցել եմ ժողովրդական երգիչ Կարեն Աթոյանի հետ։ Բարի գալուստ, Կարեն։ Ողջույն։ Դուք սիրում եք նոր տարին։ Շատ։ Ինչու։ Որովհետեւ ինքը ինձ համար միշտ հետաքրքիր է եղել։ Բայց նո անցած տարիներն ավելի, հիմա մեկի ճում իշխոր նոր տարու նման չէ այդ բան։ Միշտ սիրել եմ հավաքույտներ, ընկերներ, գունավոր խմիչքներ։ Նվերներ։ Չարաշահում եք ալկոհոլ։ Չէ, ընդհանրապես։ Երգում եք հավաքներին։ Հաջողակի, այո։ Դե գոնե ստիպում են, մինչև դա հասնում է, չէ՞։ Կատպես պատ։ Ձեր մանկության տարիներն ու հիմա, այսպես շատ է փոփոխությունը նոր տարվա։ Զգացողություններն ինչպիսին են, երբ գնում եք դեպի մանկություն, մանկության նոր տարի։ Տեսեք, այն ժամանակ կար, ես ինձ ինչ որ կհիշեմ, կար մանդարին ու ապելսինի գալու, չէ, նոր խոդը կուկար, արդեն ծմերներ ուրիշ, սանկեք, սահնակ են, որ ինչ սես կար են վաղ, թե մի հեչ պան չկա։ Մի հետ աբելցինն է միշտ կա, մանդարինն է միշտ կա, հետաքրքրություն չկա համին։
Հրաշքի սպասում չունեք, ինչ-որ լավ բանի։ Հրաշք չէ, հրաշք է, համի ես պահին մենա խաղաղություն կուզում, որը մեզի եսօր ամենակարևորն է, եթե խաղաղություն ունենանք, ինձ թվա կարելի լիքը բան փոխել, շատ բան կարելի է փոխել, կարելի է վերադառնալ նույնիսկ հետ, ինչ-որ այն լավ բաներն դերից վերցնել բերել առաջ, որովհետև մեր երեխեքը այսօր համարյա բան չեն տեսնի, մենակ կհավատան ձմեր պահն ու հլը կա։ Պահպանել ավանդույթներ, այսինքն։ Իսկ դուք կարողանում եք ձեր երեխաներին ինչ-որ հրաշքի սպասում ապահովել, նվերներ, գուցե այնպիսի զգացողություններ, որ իրենց համար նոր տարին լինի այնքան սպասված, ինչպես ձեզ համար մանկության տարին։ Միշտ, միշտ, միշտ կփորձենք, դիք, որովհետև ինքը պետք է։ Այդ երեխան մեղավոր չէ, այսօր ամեն ինչ փոխվել է։ Ինքը կհավատա ձմեր պապին, ձմեր պապը կա, իրանք արդեն նամակ են գրել, խաղալիքներ են ուզեց ձմեր պապից, ձմեր պապը իրանք դիպերը, պորտոնի դիպերը։ 2022-ն ավարտվում է, դուք երբ հետ եք նայում, հա, գոհ եք, ինչ մնաց անելու։ Ճիշտ ասած, ինչ ենք տեսել այս երկու տարին, հեչ բան։ Ես 20 թվականից կորոնավիրուս, պատերազմ, սուկ, ցավ, ես տպավորված է 19 թիվի մեջ ես։ Լավն էր։ Շատ յուրահատուկ տարի եղել դիք, ես կուզեմ մեր բոլոր տարիները այդպես է անել, 19 թվի պես։ Չիդեմ, այն հեղափոխություն կար մեջը, ինչ կար, մարդկանց տրամադրություն, փոխված, ասենք։ Եվ շատ ժպտում էին։ Ամեն ինչ կար, կարակ կար, կյանք կար, ցանկություն կար, գործի, աշխատանքի, դուրս գալու, ուրիշ սփյուռքը հայերը յետ գալու, այ ես էլ Հայաստանը կուզեմ, 19 թիվը կուզեմ։ Եվ հավատ ունեք։ Պարտադիր, պարտադիր, առանց հավատ ինձիկ թվա չեն կնաբրում։ Այսինքն 2023-ից այդպիսի ակնկալիքներ կան։ 23-ն է չեմ պատկերացնել, որովհետև մի շատ խառն է, այ 24-ից 25-ից ինձիկ թվա սաղ կգնի տեղը։ Բայց մենք անելիք ունենք, մենք էլ պիտի մենք։ Դե պարտադիր, պարտադիր, յուրաքանչյուր հայ այսօր պարտավոր իր անելիքը գոնե անել։ Մի քանի բլիցերց ունեմ ձեզ, Կարեն։ Ադի գարագարակ դիտակ։ Այո, որն է ձեր սիրելի ամանորյա ֆիլմը։ Այդին Թոման։ Սիրելի ամանորյա երաժշտությունը։ Կարող եք նաև երգել, ես դեմ չեմ։ Ամանորյա երաժշտություն։ Դե բանեք սիրեմ, Արամ Մենպետերի «Դրսում ձմերը բաչատ լուսավոր է, այսօր ինչ օր է ասա»։ Գեղեցիկ կատարումներից մեկը։ Ինչ բույր ունի ձեզ համար նոր տարին։ Բույր, բույր, բույր։ Հետաքրքիր օծանելիքի։ Օծանելիքի։ Սա բացառիկ պատասխան էր, Կարեն։ Հետաքրքիր օծանելիքի։ Ընկերների, բարեկամների հետ թե նեղ այսպես ընտանեկան։ Չէ, ընկերների, բարեկամների ես սիրեմ գե, շատ, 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 միշտ սաղ տեղերը շատ։ Ձմեր պապին եթե նամակ գրեք, ինչ կուզեք։ Խաղաղություն։ Եվ այս համատեքստում ինչ կմաղթեք մեր հեռուստատիտողին։ Մեր ժամանակում կար, որ սկսենք առողջ եղնիք, չէ, բայց հիմա ավելի կարևորը խաղաղություն, հետո առողջություն, հետո համբերություն, ամենակարևորը։ Մենք շատ ենք չարացել, շատ, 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 այնօր նեղված ենք, չարենք, նախանց կահավոր, այս ամեն ինչը պետք է վերանա, միասնական պետք է եղնենք, պետք է սիրենք իրար, ամենակարևորը, հենց իրար սիրեցինք, սաղ իրա տեղը կգնի։ Եվ թող երգելու առիթները շատ լինեն, հնարավոր նոր տարի։ Շնորհավոր։ Դուք դիտում եք ցայք հեռուստանկերություն, այսօր դեկտեմբերի 31-ն է, շատ քիչ ժամանակ է մնացել 2022 թվականն ամփոփելուն։ Ինձ թվում է, ես կհասնեմ բացահայտել Գյումրու Վարդան Աջեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանուի Հասմիկ Սովարյանի դրամատուրգությունը։ Հասմիկ, ողջույն։ Ողջույն։ Սկսենք նրանից, սիրում եք նոր տարին, թե ոչ։ Մանկական հիշողությունների մեջ նոր տարին միշտ վառ է մնացել։ Չեմ կարող ասել, թե մանկական հրաշքը պահպանվել այնքան, ինչքան փոքր ժամանակ, բայց հիմա շատ ավելի գիտակցական, ավելի էմոցիոնալ եմ մոտենում նոր տարին։ Հրաշքի սպասում չունեք։ Ունեմ, իհարկե։ Յուրաքանչյուր օրվանից հրաշքի սպասում կա, առանց հրաշքի օրը անիմաստ է սկսել։ Ահա, բայց ի՞նչն է տարբերում մանկության տարիներն ու հիմա։ Մանկության տարիներին աշխարհը մեզ համար շատ ավելի մեծ է, մենք փոքր ենք ու անդադար աշխարհը բացահայտելու ցանկություն կա։ Մեծ տարիքում արդեն աշխարհը բացահայտել ես որոշակի առումով, ինչ որտեղ նաև հիասթափություններ ունես, այն ակնկալիքը, որ սպասում էիր, որ աշխարհը քեզ համար կլինի այդպեսին, գուցե չէ, այստեղ գալիս ամենահետաքրքիր պրոցեսը, երբ փորձում ես աշխարհի մեջ ստեղծել քո աշխարհը, որը քո տարածքն է, եւ հրաշքներ ստեղծել ինքդ։ Դու ես տալիս իմպուլսը, որը հետո վերադառնում է քեզ որպես հրաշք։ Այդ ձեր աշխարհում ինչպիսին է նոր տարին։ Իմ աշխարհում նոր տարին չափազանց տաքուկ եւ ընտանեկան տոն է։ Ես անկեղծ ասած չեմ սիրում շատ դրսում լինել։ Ես այդ օրինց հետ ասոցացվում եմ ֆիլմերի դիտման, ընտանեկան միջավայրի հետ։ Սիրում եմ լինել տաքուկ միջավայրում տանը։ Մանկության տարիներին էլ էր այդպես։
Մանկության տարիները հետաքրքիր կերպով ինձ համար ասոցացվում է ձյան առատության հետ։ Ես չգիտեմ, գուցե այդ ժամանակ ես շատ փոքր էի, ինձ թվում էր ձյունը շատ ինձանից շատ բարձր է, կամ հիմա ձյուն չի գալիս այդքան։ Այդ տաքուկ, այդ որ սառում էր, հետո գալիս էր տուն ու տականում էր, թվում էր, թե աշխարհը հեքիաթային է, դու տաք ես արդեն։ Այսինքն ձյունը քչացել է, ինչպես մեր բոլոր հյուրերն են փաստում, ձյուն քիչ կա։ Ձյան մեջ է հեքիաթի իմ կարծիքով։ Այո։ Այն ամենայնիվ, երբ տարին ավարտվում է, շատերը վերանայումներ են անում, ամփոփում են, դուք ինչ ունեցաք 2022-ին, ամփոփում եք, ինչ է ստացվում։ Ես ունեմ մի տարօրինակ սովորություն, ամանորից առաջ ես փախնում եմ քաղաքից 1 կամ 2 օրով, ես ունեմ տետր բավականին հստափոր եւ այդտեղ գրանցում եմ, տարեսկզբին գրում եմ իմ ծրագրերի նպատակները, տարեվերջին ամփոփում եմ կատարում, բնականաբար մեծամասնությունը չի կատարվում, բայց ես այդտեղ արցանագրում եմ իմ աճ, իմ էմոցիոնալ պահերն եմ փորձում հասկանալ նպատակները, որոնք որ որոշել էի, որ պետք է լինեն, կատարվել են թե չէ, նպատակները այդքան կատարվելը կարևոր չէ, ինչքան քո ընթացքն է, ինչքան դու այդ ընթացքում դու կարող ինչ էմոցիոնալ պահեր ես ունեցել, էմոցիաներիդ մեջ պետք է անպայման լինեն նաև բացասական էմոցիաներ, որոնց ֆոնին Երևան քո այդ դրական պայծառ էմոցիաները, քո ձգտումները ես ամփոփում եմ անում քաղաքից դուրս, որպեսզի երբեմն էմոցիոնալ պորտկումներից արդյունքում մարդիկ ներկա չլինեն, ես կարողանամ լինեմ ազատ, մի տեսակ դատարկված, մաքրված, հետո վերադառնում նոր տարին սկսում եմ մաքուր նոր էջից։ 2022-ից գոհեք։ Բավականին նպատակներ կային ստեղծագործական, որոնք արդյունք տվեցին ինձ համար, կարելի ասել ամփոփում եղավ, հասանք մի կետի, որ ճանաչեցի նաև ինչ որտեղ մասնագիտական առումով որտեղ եմ հասել եւ նոր նպատակներ ունեմ 2023-ի հետ։ Այ այդ նպատակներից մի քիչ ինչ եք նախատեսում, ինչ եք նախանշում, որ 2023-ին պիտի անեք ճակերտների մեջ եւ դրանից դուրս նաեւ։ Մասնագիտական մեր առանձնահատկությունը այն է, դերասանի նպատակները միշտ կախված են ռեժիսորների դերաբարումից, որովհետեւ դու չգիտես անսպասելի կարող է հետաքրքիր առաջարկ ստանաս, բայց ինձ համար նպատակները չեն ամփոփվում միայն մասնագիտական, որովհետեւ շատ հարցեր կան մարդկային փոխհարաբերությունների վերանայման, ինչ որտեղ թերությունների բաց թողումներ, մարդկանց կորցնելու ժամանակներում ենք ապրում մենք ցավոք սրտի, եւ դրա համար փորձում եմ, եթե սխալի մեջ ես, երկար չմնաս այդ սխալի մեջ, կարողանաս արագ անցնել եւ գտնել մարդկանց, ինչքան մարդ գտնես, այդքան քո աշխարհը հեքիաթով կլցվի, հրաշքով կլցվի։ Այսինքն ինձ մնում է ձեզ լավ ռեժիսորներ եւ լավ մարդիկ մաղթել։ Ես պակասություն չունեմ, իմ շրջապատում շատ են իրենք։ Այո։ Ժամանակն է, որպեսզի ես ձեզ մի քանի գլից հարցնեմ, ասես հարցերը պատասխանելու համար։ Որն է ձեր սիրելի ամանորյա ֆիլմը, գուցե ներկայացումը։ Երևի Մենակ տանը։ Այո։ Որն է ձեր սիրելի ամանորյա երաժշտությունը։ Jingle Bells։ Այո։ Ինչ բույն ունի ամանոր ձեզ համար։ Ցիտրուսային։ Այո։ Եվ եթե նամակ գրեք դմեր պապին, ինչ կուզեք։ Ես կցանկանամ, որ ձմեր պապը վերադարձնի մեր մեջ եղած մանկական մաքրությունը։ Եվ հնարավորություն ունեք մեր եթերից մաղթանք խղելու մեր հեռուստադիտողի։ Ես կցանկանամ, որ մեր հեռուստադիտողը տարին իր համար բացահայտի նոր գույնով, նոր լույսով։ Կարողանանք, երբեմն թվում է, թե դու խավարի մեջ ես, բայց խավարի մեջ եղող մարդը միշտ պետք է ձգտի լույսին։ Այդ լույսը ամեն մեկիս ներսում է, ամեն մեկիս սրտում է, նաև դիմացի մարդու մեջը քո հայելին։ Մենք շատ հաճախ դիմացի մարդու մեջ փնտրում ենք թերություններ, տեսնում ենք առաջինը թերություններ, դա խոսում է, որ այդ թերությունը մեր մեջ կա։ Ես կցանկանամ, որ մաքրենք մեր հայելին, որ կարողանանք մաքուր տեսնել դիմացինին, մաքուր տեսնել ինքներս մեզ եւ գտնենք, շատ գտնենք մարդկանց։ Այսօր մենք դրա կարիք ունենք, մեկս մեկիս կարիք ունենք։ Մեր հեքիաթը դիմացի մարդու մեջ, աչքերի մեջ է, այդ մանկական այդ գրկախառնության մեջ է, հեքիաթի մեջ է։ Ես կցանկանամ վերադառնալ այդ տաքուկ սրտերի ժամանակաշրջան։ Ես եւս կցանկանամ, ասենք, շնորհավոր ամանորը եւ սրտցանը։ Շնորհավոր։